որ իսկ սկզբանե դուք գիտեք որ կա կարծիք որ այնտեղ կար մի քրքի կենթանի չկա եւ իրականացել ենք ոնց որ ասում են դեսք տալի այսինքն մենագրականության հիմա վրա ուսումնասիրություն չնայած որ դա ունի մի քանի որոշ տեսակների մասին մենք գիտենք այնտեղ ինչ տեսակներ կան բայց դա ունից բացի պետք է ապացուցել մեզ հանրությանը եւ առաջինը հանքարարությունապետության իրականացնող կամպանիան որ այնտեղ կա իրոք կամ հարակից տարածքն են կամ հենց այդ տարածքը։ Միանշանակ այնտեղ ֆիքսեցինք GPS-ի տվյալներով եւ ֆոտոներով ապացույցներով, որ այնտեղ կա։ Եվ կար մի քիչ գրանցված թռչուններ եւ մեկ տեսակի բույս։ Եվ իհարկե կար մի քիչ կենթանիներ։ Հենց ամուսարի տարածքում արջեկա, գործ արջեկա։ Իսկ ընդեվազի մասում, որը մենք ասում ենք հարազներ կան եւ նկարներ բազմաթիվ, այդ տվյալներն էլ ենք հավաքագրել։ Այն այսօրվա պատկերը հենց ամուսարի վրա մեկ տեսակի բույս, երկրորդը մի բույս էլ կա, բայց ուսումնասիրում են բուսաբանները, կարգաբանները, միգուցե նույնիսկ լինի նոր տեսակ, բայց դա մասին ինչ չեմ կարող հայտարարել, դա մեխանիկով էլ բույս են տեղանակի կամ մի քիչ մեջ։ Ինչ վերաբերում է հենց ամուսարի վրա, այնտեղ բազմաթիվ թռչուններ կան, գիտեք, միշտիշ թռչուններ, սողուններ, ես ցույց տվեցի նկարները, հայկականի ինչ կա, մի քիչ ներքև ամուսարից։ Եվ իհարկե դա նույնիսկ կրկնում պոտենցիալ կարիդորը հայկական օկրանի միգրացիայի համար Զանգեզուրի լեռան շղթայից դեպի Ղարաբաղի լեռան շղթա։ Բայց մի քանի տվյալներով այնտեղ կան օկրան։ Եթե կան օկրան, ուրեմն միայն անցնելու մասը այդ տեղերում է։ Եվ իհարկե, որը մենք նույնպես կրկնում ենք, քարայրներ ենք նկարել բեզոյան այցերը, ունենք տվյալները, իրենք գնդեվազի այդ ծորում են, բայց ворցերը, գիտեք, արունները համառ բարձանում են վեր մոտ 3000 մետրի վրա են բարձանում։ Իսկ եթե այնտեղ մարդ չլիներ, եթե միանշանակ ուղղամ միակ բարձանային վերև։ Ամենայնպես կողքի տարածքներ կան ազգային տեսակներ եւ ազդեցություն միանշանակ ունեն այդ տեսակները։ Ձեր տվյալները 100 150-ից ավելի։ Հա, իսկ այստեղ ինչքան է ներողություն։ Տեղ կա 92-ը գրված 2010 թվի 113 2011-ին 41 չգիտեմ ինչի պակասեց 2012-ին Ջերմուկ ազգային պարկը էին ուզում ստեղծել, կա նախագիծը, կա գործողությունները, ուզենայի իմանալ ինչ փուլում է գտնվում և ինչ խնդիրներ են առաջացել, եթե կան արդյոք խնդիրներ։ Խնդիրները հիմնական պատնված են ֆինանսավորման հետ, մենք բանակցում ենք մեր գործընկեր դոնոր կազմակերպությունների հետ, երբ որ հնարավորություն լինի, արդեն ներդրման ծրագիր պետք է սկսել, այսինքն ավելի խորը ուսումնասիրել ամբողջ տարածքը, և հետո նոր ծրագիր սկսել, ոնց որ մենք արեցինք այլ տարածքներ, այլ ազգային պարկերի։ Ջերմուկ ազգային պարկի ստեղծման համար բավականին, այսպես Google-ում էլ փորձեցի գտնեմ, ինչ որոշումներ են տեղ գտել եւ որ թվականին վերանում է, այսպես շատ հետաքրքիր փաստաթուղթ եմ գտել Արմիսից, Հայաստան Հանրապետության կառավարության որոշումը 497N որոշում, որը որ պետք է չի 3 հատ ազգային պարկ ստեղծվել, դա Արփին է մեկը, իր բյուջետային ծրագրով Կիրանց բնական պարկն է եւ Ջերմուկ ազգային պարկն է։ Այսինքն սա 2005 թվականին արդեն իսկ հաստատված է Ռոբերտ Քոչարյանի պետական ծրագիրը, այո։ Այո, դա չի իրականացվել։ Չի իրականացվել։ Այսինքն այս գումարները ծախսվել են ճիշտ։ Չէ, ուղղակի չի իրականացվել։ Երևի պետական բյուջե չի հատկացվեցի, որ մենակ ապրիլի չէ, բայց ապրիլի չգիտի դա։ Գերմանիայի կառավարության ծրագիրը, իհարկե մեր պետությունները որոշում են դա։ Բայց մնացածը չիրականացվեց բյուջեի սոր պայմանների պատճառով իստանում է։ Բայց դա դեռ մնում է օրակարգում Ջերմուկի եւ մնացած հատուկ պատմող տարածքների ստեղծման հարցը, որը ընդգրկված է մեր կառավարության մեջ 2002 թվականին հաստատված կառավարության կողմից բնության հատուկ պատմող տարածքների կազմավարությունը եւ գործողությունների ծրագիրը։ Չէ, հա, բայց եթե գնանք Ջերմուկ քաղաքին, այստեղ էլ նկարներն են, պոտենցիալ տուրիզմի վայրերն են, Ջերմուկի հյուրանոցներն ու առողջարանները, հա, տեսնում եք Արմենիա, Օլիմպիա, հիմնականում իրենք հանդիպել են
Եվ մենք խթին էինք դերը իրենց արջև, որ տեսնեն, թե ինչքան հարկ է ուծում պետական բյուջե։ Հիմնարկների կողմից Հայկ Արմենի առողջարան 2011 ճարվացարկերը դրանք 31.253.300, Պոլին առողջարան և ըստ առողջարան։ Այդ ամբողջը ամփոփվել է ու նաև հանդիպել են իրենք տարբեր շարգակի կողմերին, թե ջերմուկում, թե ջերմուկից դուրս, բայց քննարկել նաև հանքարդյունաբերության զարգացման հնարավոր հետևանքները, հա, տարբեր, թե առողջարանների, տնօրենների հետոն աշխարհի իրենց կարծիքները, բոլորի կարծիքները։ Հետո գալիս արդեն ջերմուկ ազգային պարկի սահմանները, մոտավորում ենք ինչքան ենք կարծում, բայց սա վերջնականը չի, ոնց որ ասեցի, դեռ դատեր կան հստակեցին, ինչպես գիտեք, այնտեղ կան երեք գործը պարկի լավայր, դա ջերմուկ ջրաբանականն է, որը բնակավանության նախարարության ներքոյում, դա ջերմուկի անտառային հարկիլավորն է և վերևին նոսրանքորը։ Մենք առաջարկում ենք այս տարածքները միանան, դառնա ջերմուկ, բայց սա շատ նախնական քարտեզ։ Նույն սխողատեսքերն են, հովայի սեփականության ձևերն են, որ պետք է աշվի առնեն։ Նույն ինչ տեսակի վտանգավոր բույսեր կա, վտանգված կենդանիների տեսակներ, սա մոտավորապես ներդրում այն ծրագրի ծախսերը, թե ինչքան կնստի, եթե ծրագրի իրականացվի, մոտ 14,470 եվրո, բայց սա շատ մոտավոր թիվի վերաբերյալ, այստեղ ցուցակն է Կարմիր գրքում հայտնաբերված կենդանական բուսական աշխարհի վերաբերյալ, նաև այստեղ ըստ Կարմիր գրքի ինչ կարգավիճակում են, հա, կրիտիկով, բանակով, կրիտիկական վիճակում, փոցերի վիճակում և որոշ մեկնաբանություն է։ Ու վերջում ենք դրեցինք այստեղ նկարների հիմնական այն մի բույսը, որ հենց ամուսնալու է աճում, պատենտուլա պոքիրանտը, հա, մոտիվը պերորանտը, դա հայկական իշն է։ Ձա ինչ էր, ես կեն թրչունը։ Գարնան գտնա, և քալայսները, ես նկարը հենց վերմուկի ծորում են կարվել, կլդեղացից ոչ հեռու։ Իրենք իհարկե ներքիվի հատվածում են, բայց ընդհանուր առմամբ արմունների համարը բացանում են վերը։ Հա։ Հայ